մարդ կանց թողել եմ անցյալում ու հլը շատ մարդիկ կան, որ պտի պաս լատանեմ կան, մնացել են ու պտի իրանցել կյանքիցս վերացնեմ. Ասում է կյանքը լավա, մարդում տրված մի անգամ, ինչքան կարաս վայելի, որ չափսս աս հավայի, այդ դարսնա կյանքի ժամանակը թռնում արագ, եթե դեմը դրած ունես նպատակ, իրագործի ինչքան կարաս արագ, կյանքը խաղաղ աստիճանը, մի օր ներքևը, մի օր էլ վերևը, սաղ կեղծավոր, դիմակավոր, ինչքան կարաս սենց դիմանամ, ուզում եմ գնամ ստեղից ու մոռանամ այս պրաշ լյակներին, որտեղ չկա ճշնամություն, որտեղ աբիժնիկի պես չեն խոսում հետևիցս, չէ, այս դարում անհնար է տենց բան, մենակ երազիդ մեջ կտենաս տենց բան, փողը սրանց գերիա վերցել ու վրները դրել է միացել, որ պտի ամեն ձևի ստորացնի սրանց, մոռացել են իրանց հալալին, ուժեբ զոզերի կռուգում են ծախում իրանց տամ բանալին.